Ոմանք ողբալի ու կողքողածային բանաստեղծություն եղանակելիս տունն ավարտում են միևնույն գրով, ջանալով այդպես առավել սաստիկ, ցավատանջորեն ճմլել, մորմոքել սրտերը արցունք կորզելու համար։ Ահա եւ ես էլ, արդարև, անցած այդպիսի լալկան բանաստեղծություն հորինող մարդկանց բազմության գլուխ, նրանց ողբածային ավաղումներով վշտակիր հոգուս հեծեծանքները պիտի տարածեմ, ես, որ լիովին մեռած չեմ թեև աշխարհի համար, բայց եւ իսկապես կենդանի էլ չեմ Աստծո համար։ Ոչ լրիվ ջերմ եմ, ոչ իսպառ սառած, ինչպես ասված է հայտնության գրքում, երիցս ատելի, եռյակ տերության եւ ամենատես բարձրյալ արհրճին։ Այս եղանակը հարմար է թախծի պատկերման համար։ Թշվառություններն այդպես կցորդված, շաղկապված միմյանց նույն հանգավորմամբ միևնույն գրով, ներկայանում են կրկնակի ողորմ ու սրտաճմլիկ։ Իսպառ ուրացած պարտքը տաղանդի, ես ապիկարս, գործերով անարգ, որպես արքունի գանձերի վատնիչ, կրկնադատ, մեծին անճողոպրելի պատասխանատու մի կալանավոր, փրկությունից զուրկ, արժանի կերպով կանգնել եմ ահա անխուսափելի պատժի հանդիման։ Բյուր քանքար եմ պարտք, այնինչ գրպանում չունեմ մի ունկի։ Եվ անբարեխոս փակված կապկպված դառն արգելանում, խավար բանտի մեջ ճաշակելով լոկ հեծեծանք ու լաց, տանջվում եմ այսպես անպաշար, անոք ու անապավեն։ Ինչ է մնում ինձ, թե ոչ բարբարել կոց ու կսկիծով այսքան ողբածային։ Ընտրեցի այս չափն ու վերջույթը նույն խորհրդավոր ու անհատնում թվով երկյակ տասնյակի։ Բոլոր կողմերից ժանտաղկատության հնոցն է մրկում։ Անպատսպար ու թշվառ, վշտաբեկ, ալեկոծ հոգով, միշտ ապաշնոր ու սխալական մի մարդ եմ սիրտս գրավի դրած։ Անողորմ հայցով ահապիտ կանգնեմ դատաստանի դեմ։ Մեղքի ու մահվան անտես զենքերով զգայարանս է գաղտնի խոցոտվում։ Փրկությունից զուրկ մի գերի եմ ես չարի բռնության։ Սաստի սուսերն է սուրսայր խոցոտում էությունն իմ ողջ։ Այժմ իսկ ատյանի բեմը հիշելիս, անլույս մռայլն է կանգնում չարատես աչքերիս առաջ։ Պատկերանում է երկնային մեծի դեմքը ահարկու։ Սաստիկ անարև ու անպատսպար տարտարոսի մեջ, տարակույսներով անոք կապկպված, անպաշտպան, մոլար, մորմոքված այսպես գեհենի հրով, մեղքի վիհերում կործանվում եմ ես ու կորչում անհետ։ Ունեցածս անարգ արծաթն անպիտան չի ընդունվելու և չի ամբարվի տերունի գանձում։ Հայացքս է պղտոր, ձեռքս անմաքուր, աննվիրական, բայց բեկված սրտով, մատներով դողդոջ, առած դարձի հույս, երեսս հողին պաղատում եմ քեզ, օ մայր Հիսուսի, երկնի իսկուհի, կյանքի փոխանակ, բարեխոս եղիր ու մեղավորիս մաղթիր քավություն, դու, որին երկրից մատուցվում են միշտ հոտանուշ յուղեր, խնկաբուրումներ և օրհներգություն։ Ողբերգության այս հյուսվածքին ահա մի ուրիշ մաս էլ ավելացրի, շնորհածիրին ընծայելով նոր արտասուքների առատ պտուղներ, քննելով խորքերն անձիս կորստյան, չափն ու սահմանը որոշել երբեք չկարողացա։ Ջանացի գետ այն մասամբ պատկերել, սակայն լարելով ողջ արագությամբ թևերը մտքիս, էության բնավ հասու չդարձա։ Եվ պարտությունն իմ բանականության ձեռքս առած որպես բարկության բաժակ, անզորությունն այդ հոգիս ծվատողի քրև ճաշակում մահվան ըմպեցի։ Իսկ այժմ էլ անլուր վարանումներն այդ խղճալի ձայնով երգ եմ դարձրել։ Մի աներևույթ բարդ կրակարան, որ բոգվում է մեջ սանձովանալի,
ասես թե անտես եռում են սաստիկ, անշիջանելի հալոց քուրաներ, թունոտ նետերի սլակներ են խոր մխրճված սրտիս շտեմարանում, մահուտան ջանքով լյարդս են խոցոտում խիթերը, բռնած երակները ողջ, տագնապի տենտն է դուրս գալուն անզոր, գալարվում անել աղիքներիս մեջ, անմար հրայրքն է լապել մոլեգին երիկամներս երկու կողմերից, անտանելի դառն մաղձն է կողորթիս նախադուրն հասել, շնչափողիս մեջ հնչում են խրպոտ ու հուսակտուր ավաղի ձայներ, իմ իսկ էության մասերն համորեն մեկ-մեկուն ներհակ, պատերազմում են անվերջ իրար դեմ, երկչոտությամբ ու տագնապով վարան, վտանգի մեջ է այնտեղ ամեն ինչ, թեև հարազատ, բայց անհաշտելի ոսոխների պես դավաճանաբար ջարդում են իրար, թաղված մեղքերի գարշելի տիղմում, ոչ մեռած եմ ես և ոչ կենդանի, ու պատժապարտի կասկածոտությամբ հայացքս քեզ եմ ուղղել բարերար, որպեսզի կյանքի այս անհույս վիհից դուրս բերես դեպի լույսը անցկալի։ Քանզի նախընթաց գլուխներով քեզ վերընծայեցի դարձյալ ողբազայն բանաստեղծություն, հյուսելով կական, աղեկես հառաչ, դառնաթախից լաց, արտասվագին երգ, այժմ այս գլխում պիտի սկսեմ դարձյալ պաղատել խոստովանորեն ու զղջողաբար, գաղտնածածուկներն ի ցույց դնելով։ Արդ այստեղ խոնար ու հոգեկեցույց աղերսն այնպես պիտի հարմարեմ, որ սկիզբը ու վերջը տողերի արձագանքելով միմյանց շարունակ միևնույն բառով, նույնաձայնությամբ խոսքը դարձնեն առավել ազդու ու հոգեպարար։ Մեղա ես մեծիդ բարերարության, անարգս մեղա, մեղա ծագումին ճառագայթներիդ, խավարս մեղա, մեղա շնորհիդ երախտիկներին, արդարև մեղա, մեղա երկնային գթառատ սիրուտ, հայտնապես մեղա, մեղա արարչի տանեությունից, հավաստիավ մեղա, մեղա գերագույն գոգիդ գրգալիր, անսահման մեղա, մեղա նվազ լույսիդ վայելման, նենգոս մեղա, մեղա քո անճար կյանքի ճաշակման, բազմիցս մեղա, մեղա քո անհաս շնորհատրման, հանապազ մեղա, մեղա խնկելի մարմնիդ Աստծո մահու չափ մեղա, մեղա պաշտելի արյանն արարչիդ, իսկապես մեղա։ Իրոք, հատվածն այս բանաստեղծության մեղան օրհնյալ է հուսադրական սրտերի համար, պատվական ավանք, անմոռաց պատվեր, հայրենական տուրք, պապական օրենք, հանրական պաշար, անհերքելի խոսք, զորեղ պատասխան, կենսակապ կամուրջ, ախորժ վերնայնին, սրբերին հաճո, անխզելի կապ, հիասքանչ բարբար, անփոփոխ պատճառ, բաղձալի աղերս, ըղձալի սեղան, սրտաշար շնչյուն, անճարների ջար, կարծրության վանիչ, պաշտամունքի կարգ, հեթանոսած գիրք, վաղնջուց կանոն, քրիստոնյային հարազատ, հաղթող արարչության իսկ, հզոր անջրպետ, ահավոր միջնորմ, արվեստ բարձրության, խորություն անչափ, հիացման տեսիլ, կնքված մեծ խորուրդ, որով թափանցել չի կարող ոչ ոք, արագաթռիչ միտքը մինչև իսկ անընդունակ է այն ըմբռնելու, ձայն է բարեդեպ ու հրաշալի, որը չհիշվեց, երբ դասը լքված ընդունում էր իր վճիռը վերջին, այլապես
թերևս հենց այն ժամ իսկույն մահապարտության պատիժը արդար, կարճված բեկանվեր, որի շնորհիվ եւ ընտրությունը դառնար ավելորդ ու դատաստանը հավիտենական լուծված վերանար։ Մեծ զարդ է փառքի, որով մինչև իսկ աստվածությունն է պսակված ծաղկում։ Զի ով վազելով բռնեց եղջյուրներն այս սուրբ սեղանի եւ իսկույն պատժից պրծած չամոքվեց։ Իսկակար Զարմյան, Սավուխ Կիսյան ու Սիմոնյան Հուդան, եթե ասելով այս չարդարացան, հաստատում եմ ես, որ տեղիները այդ ու իրավացի, քանզի ակամա բռնադատվածը չունի անկեղծ սեր, ուստի չի կարող նաև ստանալ լրիվ փրկություն։ Իսկ ես կամքովս եմ համբուրում, սրտանց կրկնելով դարձյալ բառն այդ երջանիկ, որ հարազատն է իմ մկրտության։ Մեղա, որ այսպես մոռացա բոլոր երախտիկներդ, վերստին մեղա։ Մեղա մարմնապես, հոգիս եղծելով, հիմարս մեղա։ Մեղա, որ կյանքիդ դրուժան եղա, իսկ եւ իսկ մեղա։ Մեղա խոսքերդ արհամարելով, չարաչար մեղա։ Մեղա, որ հասիս աճապարելով, վատթարս մեղա։ Մեղա ինքս ինձ անկենթան մահվան դատապարտելով, ձաղելիս մեղա։ Մեղա հեստաբար բարձրությանդ հանդեպ անամոթելով, տաղտկալիս մեղա։ Սահման չունեն իմ ողբերն հոգեկան, քանզի կործանում ու կորուստ գտա ինքս իմ ձեռքով։ Լքվեցի անդարձ ու համարվեցի որդիս թշնամի, գահավիժեցի երկնի բարձունքից ու վարքի փշեր դիզեցի բարդ։ Ամոքում չունի ցավն իմ ողբազայն, երբ ինքս անձամբ ինձ անարգեցի ու դարձա իմ իսկ կորուսչի բագին։ Բայց ունեմ նաև սրտի մի ուրիշ դժնդակ կսկից։ Համարում են ինձ այն, ինչ ինքս չեմ։ Մինչդեռ անմաքուր բաժակ եմ միայն արտաքնահարդար, ծեփված ու ներկված որն եմ գարշելի։ Մի պճնամոլ եմ սին պարծանքներով, մռայլի փոխված լուսավորություն, գերանակիր աչք, փառքի մարած ջահ ու մի հանցապարտ, ըստ ամենայնի, ամեն ինչի մեջ, բոլոր կողմերով եւ տերունական տնօրինության, եւ աստվածային հայտնության հանդեպ, եւ արարչագիր երևումների, եւ սարսափազդու խոնարհումների, եւ նրա, որ իմ աչքով իսկ տեսա եւ որի հանդեպ շատ ավելի եմ պատասխանատու, քան թե բովանդակ ավետարանի։ Այս է, որ ահա պատճառում է ինձ զարմանք ու սարսափ, հալումաշանող դժնդակ հոգսեր, անսփոփելի մտատանջություն, անհամար, մտքում անզետեղելի վիշտ ու տվայտանք, անկատար վերելք, անհաստատ վայրեջք, անամոքելի հուսահատություն, պատշաճ նախատինք եւ ծաղր ու ծանակ, արժանահատույց եւ իրավացի անեծք ու նզովք, ահա պատիժներ ու ամբաստանքներ, որ կրում եմ ես ինքնահարված ու տաժանալուկ։ Դու կարող ես լոկ հանցանքներս ներել, բուժել մահացու խայթվածքներս ողջ, Տեր ողորմության, Աստված բոլորի, Քրիստոս արքա, Որդի բարձրյալ հոր, ստեղծիչ, գթած, բարերար, օրհնյալ, առատապարգև, ահավոր, հզոր, ողորմած, հոգած, ձեռնկալ, հաստիչ, փրկիչ, դարմանող, կենարար, ներող, անող, ապավեն, երկնավոր բժիշկ, անապատում լույս, կյանք, կենդանացուցիչ, նորոգիչ, քավող, եթե համաձայն քո սովորության մարդասիրաբար հայացք ուղղես ինձ,
Ես էլ նայելով քեզ պիտի ողբամ, եթե լսես ինձ պիտի հառաչեմ, եթե ունկնդրես պիտի պաղատեմ, պիտի աղերսեմ եթե ինձ անսաս, եթե ինձ ներես պիտի աղաչեմ, կգոչեմ եթե դեպի ինձ դառնաս, իսկ եթե անտես անելու լինես, ես կկործանվեմ, կարտասվեմ եթե ընդոտնես հանկարծ, կմեռնեմ եթե հոգեշահ չտաս, եթե ահարկու դեմք ցույց տաս պիտի տանջամահ լինեմ, եթե սաստելու լինես կդողամ, կսոսկամ եթե խեթ աչքով նայես, եթե սաստկանաս պիտի սարսափեմ, եթե հալածես կհեծեմ թշվառ, եթե երեսից ձգես կկորչեմ, կտանջվեմ եթե չխափանես բոցն այս վհատության, եթե խստանաս կփախչեմ ահով, կընկճվեմ եթե սաստիկ սպառնաս, իսկ եթե քննես, պիտի քարկոծվեմ, կսուզվեմ եթե կշտամբես ուժգին, թե չխնայես կլքվեմ անհույս, եթե կանչես ինձ պիտի տագնապեմ, կամաչեմ եթե աչք առես վրաս, իսկ եթե ձայն տաս պիտի երկնչեմ, զի անարգել եմ պարգևը բարյաց, երանությունից ձեռ քաշելի սպառ, շնորհը լքել, դրժել ուխտը քո, ավանդը կյանքի մատնել մոռացման, վստահությունն ու հույսս կորցրել, բարկացրել եմ ամենաստեղծիդ, ոտնակոխ արել շնորհներն անճար, եղծել պատկերը պատվական ու վեհ, եթե մահախեղդ ու հեծեծագին այս ցավերիս մեջ մարդասիրություն հասցնես ինձ, Տեր Հիսուս Քրիստոս, վրասի կատարածելով խոսքն այն, թե ամենամեծ մեղքն իսկ ամոքում դադարեցնում է բժշկությունը, ապա ես այն ժամ քո ամենառատ քաղցրությամբ ամուր պատվաստվելով քեզ, հոգով վերստին ձևավորված քո լույս կերպարանքով, նորից գտնված, կգոտեպնդվեմ քավված լիովին ու փրկագործված կվերստեղծվեմ կրկին անարատ ու անմահ կյանքով, և քեզ Սուրբ Հոգով բարձրյալ հորդ հետ փառք հավիտենից հավիտյանս, ամեն։